դեմ չունենք, նախագիծը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ արդեն արեցին։ Շատ լավ, քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարգել գործընկերներ, մինչ չզեկուցվող հարցերին անդրադառնալը, մի հարցի մասին եմ ուզում խոսել, տեղակեք, որ Հայաստանի և Թուրքիայի հատուկ ներկայացուցիչները վերջին հանդիպման արդյունքներով հասել են պայմանավորվածության Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի միջև սահմանը բացել երրորդ երկրների քաղաքացիների համար և Թուրքիա, Հայաստան և հակառակ ուղղությամբ Բեռնա փոխադրումներ իրականացնել օդային տրանսպորտով։ Հիմա շատ կարևոր է, որպեսզի մեր գերատեսչությունները Թուրքիայի համապատասխան գերատեսչությունների հետ աշխատեն, որովհետև քաղաքական պայմանավորվածությունը պայմանավորվածություն, բայց այդ աշխատանքից է կախված դրանց իրագործումը և իմ հանձնարարությունն է, որպեսզի կոորդինացված աշխատենք, որպեսզի հնարավորինս շուտ կարողանանք իրագործել ձեռք բերված պայմանավորվածությունները։ Այժմ քննարկում ենք հարց համար 4-ը, Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում վերաբաշխում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի համար 21-21 նորոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, առաջարկվող նախագծով խնդրում ենք ընդունել որոշում, որով վերաբաշխում կիրականացնենք տարբեր հոդվածներով և մոտ 13.3 միլիարդ